Ինչպես եք պահպանելու արդար մրցակցությունը ընդդիմադիր ուժերի հետ։ Այ ընտրությունների են գնում 2026 թվականին, ընտրությունների են գնում։ Բոլոր ընտրությունների ժամանակ, դա լինեն թիմ ընտրություններ, լինի համապետական ընտրություններ, արդար մրցակցությունը միշտ էլ ապահովված եղել է։ Եթե նույնիսկ այսպես ասեմ, արդար մրցակցության խոչընդոտելու այսօրվա մեր իրականության մեջ բավականին դժվար է եւ բարդ է, ինչի համար, որովհետեւ յուրաքանչյուր կուսակցություն հիմնականում քարոզարշավ իրականացնում են հենց սոցիալական մեդիայի միջոցով, այսինքն սոցիալական հարթակներում, նույն հենց Facebook, Twitter, TikTok, այսինքն բոլոր հասանելի միջոցներով, եւ այդտեղ որևիցե խոչընդոտ հնարավոր չէ ստեղծել։ Իսկ հանրային հեռուստատեսությունը, ինչպես նաև մնացած հեռուստաընկերությունները ամբողջությամբ լուսաբանում են թե քարոզարշավներ, թե Դե դա ինչպես օրենքով է ամրագրված, հավասար պայմաններ ստեղծել։ Բոլոր ժամանակներում այդ արդար մրցակցության սկզբունքը պահպանվել է, որովհետև մեր կուսակցության հենց համար մեկ խնդիրներից մեկը եղել է արդար և թափանցիկ ընտրությունները անցկացնելը։